Սիրելի կանայք, ես մեծ թվով նամակներ եմ ստանում ձեզանից, որոնց հիմնական բովանդակությունն այն է, որ բոլորը շատ ուրախ են, որ խոսում եմ ընտանեկան բռնության, կանանց հանդեպ բռնության հիմնախնդրի մասին։ Ստանում եմ նաև նամակներ օգնության կարիք ունեցող կանանց կողմից եւ այսօր ուզում եմ դրանցից մեկը ընթերցել։ Բարև ձեզ, տիկին Աննա Հակոբյան։ Ես ընտանիքում ամուսնու կողմից բռնության ենթարկված անձ եմ եւ դիմում եմ ձեր օգնությանը 10 տարի շարունակ ենթարկվել եմ ֆիզիկական եւ հոգեբանական բռնության 2025 թվականի սեպտեմբերի 10-ին, երբ վերջապես որոշեցի դուրս գալ այդ հրեշի ճանկերից, դիմեցի Վանաձորի ոստիկանություն ծեծված եւ բազմաթիվ վնասվածքներով։ Ամուսնուս նկատմամբ կիրառեցին 25-օրյա անհետաձգելի միջամտության որոշում, դրանից քիչ ժամանակ անց ամուսինս խախտելով այդ որոշումը նորից մոտեցավ ինձ եւ բռնության ենթարկեց։ Նորից դիմեցի ոստիկանություն եւ կրկին կայացրեցին անհետաձգելի միջամտության որոշում, նորից չենթարկվեց եւ բազմիցս խախտելով այդ որոշումը եկել եւ բռնությանը ենթարկել ինձ։ Դրանից հետո խախտելով դատարանի կողմից կայացված պաշտպանական որոշումը այս տարվա մայիսի 13-ին շքամուտքում մետաղյա ձողով հարձակվել է իմ վրա եւ ծեծի ենթարկել, ինչի արդյունքում հայտնվել եմ Վանաձորի բժշկական կենտրոնում վերակենդանացման բաժանմունքում ծայրահեղ ծանր վիճակով։ Ունեցել եմ դեմքի բազմաթիվ բեկորներ, կոտրվածքներ, ցավային շոկ, բազմաթիվ սալջարդեր, գլխի բաց վերքեր, ուժեղ ցնցում եւ այլ խնդիրներ, ինչպես նաեւ ունեցել եմ բարդ վիրահատություն, դեմքս հավաքել են մետաղական կոնստրուկցիայով։ Դրանից հետո իրեն որպես խափանման միջոց 2 ամիս պահեցին Վանաձորի քրեակատարողական հիմնարկում, իսկ այսօր խոսքը երեկվա մասին է, նամակը երեկ եմ ստացել, դատարանը փոխեց խափանման միջոցը եւ նշանակեց տնային կալանք։ Ես շատ լավ ճանաչելով իրեն եւ իմանալով իր դրսեւորած վարքը, ինչպես նաեւ հաշվի առնելով անցած բոլոր դեպքերը, մեծագույն խնդրանք ունեմ ձեզ, անդրադարձեք իմ դեպքին։ Ես ունեմ 3 անչափահաս երեխա եւ շատ եմ վախենում իմ կյանքի համար։ Ինչպես նաև հաշվի առնելով այսօրվա դատարանի որոշումը, ինձ օրենքով պաշտպանված չեմ զգում եւ ունեմ ձեր օգնության կարիքը։ Ներողություն եմ խնդրում անհանգստացնելու համար եւ ենթադրում եմ, որ չեք անտեսի ինձ եւ իմ երեխաների անվտանգության հարցը։ Դրանց այս նամակը ստանալուց հետո մի քանի հարց եմ տվել տվյալ կնոջը եւ ինչ եմ պարզել։ Պարզել եմ, որ նա ընդամենը 30 տարեկան է, երեխաները 10 տարեկան աղջիկ, 2 զույգ տղաներ 6 տարեկան։ Այս աղջիկը աշխատել է կարի ֆաբրիկայում, զուգահեռաբար գիշերները աշխատել հացի փռում։ Ամուսինը տաքսու վարորդ է եղել, աշխատել է երբ ցանկացել է եւ ընտանիքի հոգսը հիմնականում այս աղջկա ուսերին է եղել։ Հիմա չի կարողանում աշխատել առողջական խնդիրներից ելնելով եւ մայրիկն է իրեն օգնում։ Այն ես նախկինում, որ ասում էի Հայաստանում ընտանեկան բռնությունը թույլատրված է օրենքով, պաշտպանված է օրենքով, խոսում էի հենց այս իրավիճակի մասին եւ այն մասին, որ համակարգը ամբողջ ավելի շատ պաշտպանում է բռնություն ենթարկողին, քան բռնությունից տուժածին։ Գոյություն ունի, գործում է Հայաստանի Հանրապետության օրենքը ընտանեկան եւ կենցաղային բռնության կանխարգելման ու ընտանեկան եւ կենցաղային բռնության ենթարկված անձանց պաշտպանության մասին։ Այն ամենը, ինչ տեղի է ունեցել այս երիտասարդ կնոջ հետ, տեղի ունեցել այս օրենքի պաշտպանության ներքո։ Այդ անհետաձգելի միջոցը 25-օրյա այս ամենը տեղի է ունեցել համաձայն այս օրենքի, որի վերնագիրը հնչեղ է եւ որը կոչված է պաշտպանելու հենց այս աղջկան։ Բայց դրանից բացի մենք ունենք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրք, որի 166-րդ հոդվածը ասում է առողջության ծանր վնաս պատճառելը, մեկ ուրիշի մարմնական վնասվածք պատճառելը կամ նրա առողջությանն այլ վնաս պատճառելը, հոդվածի 3-րդ մասը ասում է, եթե կատարվել է առանձին դաժանությամբ
Զենքի կամ մարմնական վնասվածք պատճառելու համար նախապես պատրաստված կամ հարմարեցված առարկայի կամ միջոցի գործադրմամբ մերձավոր ազգականի կողմից անօգնական վիճակում գտնվողի նկատմամբ պատժվում է 5-ից 10 տարի ժամկետով։ Համակարգի իրավապահների ընտրության հարցն է, ինչպես որ օրենքին հողում անել և ինչպես վարվել այս դեպքի հետ և հենց այն պատճառով, որ բռնությունը, որ մենք ապրում ենք բռնության մշակույթի մեջ, որ մեր ընտանիքներում բռնությունը ընտանեկան մոդել է, համակարգը ընտրում է վարչական օրենսգիրքը, որը բոլոր հնարավորությունները տալիս է բռնակալին ընդհուպ մինչև սպանել իր զոհին։ Այս աղջիկը եթե չստանա պաշտպանություն, հաջորդ քայլը լինելու է պարզապես կյանքին վերջ տալը։ Բոլոր այն կանխատեսելի և շատ ընդունված կարծրատիպային քննարկումներին, թե սխալ է պահել աղջիկ կինը իրեն, գուցե մի բան արել է, ջղայնացրել է և այլն, ուզում եմ ուղղակի ուշադրություն հրավիրենք այն հանգամանքի վրա, որ երիտասարդ կինը ամբողջ ընտանիքի կենցաղային հոգսը վերցրել է իր վրա, աշխատել է ցերեկը ամբողջ օրը, աշխատել է գիշերը, ունի 3 երեխա և դժվար է պատկերացնել նույնիսկ, թե ինչ կարող էր նա անել, եթե ելնենք այդ մեր մշակույթի և մեր մտածողության մեջ գոյություն ունեցող այդ կարծրատիպից, թե կինն է մեղավոր։ Իսկ եթե կինը գուցե համարձակվել է ինչ-որ պատասխանել, անհամաձայնություն հայտնել, հնարավոր է, որ դեկոլտե է հագել օրերից մի օր միջոցառման ժամանակ, օրինակ հարսանիքի ժամանակ, հնարավոր է, որ ժպտալիս շրթունքը մի քիչ ավելի վերև է բարձրացել, հնարավոր է ամուսնուն հայացքը պարզապես դուր չի եկել, հնարավոր է ծիծաղել է ինչ-որ կատակի վրա, բազմաթիվ բաներ հնարավոր են։ Ես ուզում եմ մենք ուղղակի որոշենք, արդյոք տալիս ենք նման դեպքերում իրավունք ամուսիններին հաշվի հարդար տեսնել կանանց հետ, ըստ սեփական ճաշակի, ըստ սեփական տրամադրության, ըստ տոնայնության ձայնի, ըստ ասված խոսքի, հագած հագուստի և բազմաթիվ այլ հանգամանքներից ելնելով։ Եթե այդպես է, գուցե մենք էլ կարող ենք դիմել, կան այդպիսի ազգեր, թույլ են տալիս հրապարակային քարկոծել, գուցե մենք էլ ընտրենք այլ ճանապարհ, օրինակ Վանաձորի կենտրոնական հրապարակում ամուսինները ամեն անգամ, երբ կանայք իրենց հունից հանում են, կարող են իտես ամբողջ հանրության մանր-մանր պարզապես կտրտել այդ կանանց։ Կուզեն կարող են կտրտել այնքան մինչև շունչները փչի, կուզեն կարող են կյանք շնորհել մինչև հաջորդ նման դեպքը։ Ես խնդրում եմ սիրելի կանայք, միասին հստակ և բարձրաձայն ասենք, չենք հանդուրժում այլևս, կարճ, կոնկրետ։ Շնորհակալություն։ Հուսով եմ իրավապահները լսեցին այս դեպքի մասին և թույլ չեն տա 3 տնային կալանք ստացած տղամարդուն գնալ և սպանել իր կնոջը։